Հարգելի պատգամավորներ, քննարկում ենք ազգային ժողովի պատգամավոր Վարազդատ Կարապետյանի կողմից ներկայացված Սևանալճի էկոհամակարգի վերականգման, պահպանման, վերարտադրման և օգտագործման միջոցառումների տարեկան և համալիր ծրագիրը հաստատելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծ առաջին ընթերցման ընդունելու մասին հարցը հիմնական զեկուցող ԱԺ պատգամավոր Վարազդատ Կարապետյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, մենք էլի պետք է անդրադառնանք Սևանին, որովհետև ես մեր ամենակարևոր խնդիրներից մեկն է։ Եվ ի ուրախություն բոլորիս պետք է նշենք, որ այս տարի հատկապես անկախ դիտվող ջրիմուռների և բակտերիաների քանակից մենք ունենք դրական տեղաշարժ Սևանի հետ կապված, մոտավորապես 30 միլիոն խորանարդ մետր օրենքով սահմանվածից պակաս ջրառը իրականացվել Սևանից և մոտավորապես 5 սանտիմետր, Սևանը ավելի բարձր է, քան անցյալ տարվա նույն ժամանակահատվածը։ Նաև երեք արդեն համացանցում նկարներ կային, որ Սևանի ափամերձ հատվածներում ջրի մեջ մնացած ծառերի կոճղերը Վարդենիսի հատվածում հատկապես սկսել են մաքրել։ Սրանք դրական պրոցեսներ են, և մենք հուսով ենք, որ այս գործընթացը կշարունակվի տարածվելով գոյուղագծերի մաքրման վրա, ընդհանուր անտառացածք տարածքների, լճի ընդհանուր պլանավորման, տնտեսական գոտու առանձնացման, ձեռնարկությունների առանձին վարքագծի, պատասխանատու վարքագծի հետ կապված և այլն։ Ես օգտվելով առիթից, որ պարոն Մելքոնյանը այստեղ է, նաև խնդրում եմ, պարոն Մելքոնյան, ձեր ելույթի մեջ նշեք այս պահին, ինչու է ջրառ իրականացվում Սևանից, որովհետև այսօր էլ ջրառը իրականացվում էր։ Այո, հիմա ըստ էության, քանի որ մենք երկու ժամ ունենք այս հարցը քննարկելու, ելույթի համար էլ երկար ժամանակ նախատեսված։ Ինչ ենք մենք նախատեսում այս փոփոխությամբ։ Հիմա Սևանալճի էկոհամակարգի վերականգնման, պահպանման, վերարտադրման և օգտագործման միջոցառումների տարեկան ու համալիր ծրագրերը հաստատելու մասին օրենքով սահմանված է 170 միլիոն խորանարդ մետր առավելագույն ջրառ լճից։ Բայց 2012 թվականին Սևանալճի մասին օրենքում փոփոխությունից հետո ամեն տարի գրեթե կառավարությունը դիմել է ազգային ժողովին ավել ջրառ իրականացնելու խնդրանքով կամ պահանջով և օրենքով ավել ջրար են նախատեսել, մինչև 350 խորանարդ միլիոն խորանարդ մետր ջուր են տալ, այսինքն թույլատրվածից, օրենքով նախատեսվածից կրկնակի անգամ շատ մինչև ջրարը իրականացվել Սևանից։ Մենք առաջարկում ենք, որպեսի 170 միլիոն խորանարդ մետրը լինի վերին սահման, դրանից ավել ջրար, նաև առաջարկ կառավարության կողմից չներկայացվի ազգային ժողով, հատկապես եթե մենք հավանականություն կա, որ կունենանք բացասական հաշվեկշիռ նախորդ տարվա հետ համեմատած։ Այսինքն մեր մոտեցումն այն է, որ Սևանը ամբողջական էկոլոգիական համակարգ է, կենդանիներով, բույսերով, ափամերձ հատվածով, նաև բնակավայրերով և մարդկանցով, ովքեր ապրում են լճի շուրջը։ Եվ մենք չենք կարող Սևանը դիտարկել որպես միայն ջրի պաշար, որտեղից հենց որ նեղվում ենք, հնարավորություն ունենանք ավել ջրառ իրականացնել։ Մենք պետք է հիշենք, որ Սևանի նորմալ ջրառը Սևանից 50-60 միլիոն խորանարդ մետր է, այսինքն այդ 170 միլիոնը արդեն հաշվի է առնում իր մեջ, որ Արարատյան դաշտում ոռոգման ջրի պահանջ կա, որը պետք է Սևանով բավարարվի։ Բայց կարծում ենք, որ դրանից ավել ջրառը կամ այդ հնարավորությունը անգամ, որ կառավարությունը կարող է դիտարկել, պետք է սահմանափակվի։ Այսինքն կառավարությունը հստակ պետք է իմանա 170-ը և վերջ, անկախ գյուղատնտեսության համար տարին բարենպաստ է, թե ոչ։ Սա հնարավոր է, խիստ սահմանափակում է ջրային տնտեսության պետական կոմիտեի համար իր աշխատանքը պլանավորելիս, բայց ես վստահ եմ, որ եթե արդյունավետ օգտագործվեն խորքային
կոմպակայանները, իհարկե դա կբերի էլեկտրաէներգիայի լրացուցիչ ծախսերի, բայց մենք չենք կարող Սևանի ներկա վիճակը եւ ընդհանրապես որևէ ծախս էլեկտրաէներգիայի համար ողոքման ջրին ուղղվող համադրել իրար հետ, որովհետեւ այդ ծախսը, այդ գումարը վերականգնվող է, իսկ Սևանում հիմա գործընթացներ կան, որ հնարավոր է անդառնալի կորուստների բերեն մեզ։ Սա է պատճառը այս նախագծի հիմնավորումը։ Մենք իհարկե լսել ենք նաև ջրային տնտեսության պետական կոմիտեի հիմնավորումները հանձնաժողովում։ Ես կարծում եմ, որ հիմա էլ ես կոչ եմ անում, որ դուք լսեք երկու կողմերի կարծիքներ, որովհետև ջրային տնտեսության պետական կոմիտեն այլ կարծիք ունի հարցի վերաբերյալ, լսեք և ձեր որոշումը կայացնեք։ Շնորհակալություն։